Սննդակարգում խիստ ուշադրություն եմ դարձնում լոբազգիներին, պատրաստելու եմ լոբով պաշտետ։ Անհրաժեշտ բաղադրիչներից լոբին նախապես 5-ից 8 ժամ թրջելուց հետո եփել եմ։ Հարիչի մեջ եմ լցնում արդեն լավ եփված լոբին և պարտադիր բաղադրիչ սխտորը, հարում եմ, ապա տեղափոխելով առանձին տարայի մեջ համեմում եմ ծովի աղով, համեմունքներով, բուսայուղով, պարբերաբար խառնում եմ։ Կտրատելով ընկույզը՝ մի մասը լցնում եմ ընդհանուր մասսայի մեջ, հաջորդը թողնում ձևավորելու համար։ Համեմում եմ նաև թարմ կտրատած համեմով և սամիթով։ Խառնելով՝ ստանում եմ համասեռ մասսա։ Այն տեղափոխելով սննդային թաղանթի վրա, տարածելով՝ հարթեցնում եմ, սկզբում գտալի օգնությամբ, ապա ձեռքերով։ Տեղադրում եմ կարագի շերտեր։ Գլանաձև պտտեցնելով ստանում ռուլետաձև տեսք։ Բուսական սպիտակուցներով հարուստ լոբով պաշտետը տեղափոխելով սկուտեղի մեջ՝ 1 ժամ դնում եմ սառնարանում սառելու։ Այդ ընթացքում կտրատում եմ նուռը։ 1 ժամ անց ձևավորում եմ պատառաքաղի օգնությամբ, վրան լցնելով ընկույզ, նռան հատիկներ, կտրատած սամիթ, իսկ սկուտեղի շուրջբոլորը տեղադրում եմ սամիթի ճյուղեր։ Գեղեցիկ ձևավորումով պաշտետը պատրաստ է։